պետք է փոխվենք եւ սկսենք մեզանից։ Իշխող հանրապետականը վարչապետ Կարեն Կարապետյանի պաշտոնավարման 100 օրը միանշանակ դրական է գնահատում, թեև ժամկետը երկար չէ, սակայն փոփոխություններն արդեն նկատելի են։ Զգացինք Ստվերի կրճատման ուղղությամբ հստակ քայլեր, զգացինք Մաքսային գործընթացներում հստակ քայլեր, զգացինք հարկային մեղմ քաղաքականությանը ուղղված հստակ քայլեր, զգացինք հստակ քայլեր անարդյունավետ ծախսերի կրճատման ուղղությամբ։ Սրանք այն ամենն էին, որ երևի թե հնարավոր էր իրականացնել այս 100 օրվա ընթացքում, եւ այն ծրագրային առաջարկությունները, որ իրականացում են մարզային հանդիպումների ընթացքում, տնտեսվարողների հետ հանդիպումների ընթացքում, կարծում եմ, որ սրանք նույնպես հստակ քայլեր են եւ իրենց հստակ արդյունքները մեզ ցույց կտան 17 թվականի ընթացքում եւ 18 թվականի ընթացքում։ Իսկ դե որքանով է վարչապետին հաջողվել կրճատել օրինակ Ստվերը, Մելիքյանն ասաց։ Ստվերը ոչ միայն այս պահի դրությամբ չեն կարող որևէ մեկը ասել, թե ինչքան է կրճատվել, այլ որևէ մեկը չի էլ կարող ասել, թե Ստվերը որքան է, որպեսզի ասի, որքան է կրճատվել։ Այն թվերը, որ հրապարակվում են, դրանք մոտավոր եզրակացություններ են, եւ ըստ հրապարակողների անձերի եւ ըստ հրապարակողների հովանավորների թվեր են հրապարակվում 30%, 40%, 20%, 10%, ով որքան ցանկանում է, այնքան էլ հրապարակում է։ Խնդիրը այդտեղ այն չէ, որովհետեւ դա այն բնագավառն է, որ որևէ մեկը հստակ որևէ թիվ չի կարող հրապարակել։ Եվ միակ մարմինը, որ պետք է տեղյակ լինի ստվերը, կառավարությունը պետք է տեղյակ լինի գոնե նվազագույն չափերի մասին, կարծում եմ, որ եթե տեղյակ լինի ամբողջությամբ, ես համոզված եմ, որ քայլեր կկատարվի ամբողջությամբ Ստվերը կրճատելու ուղղությամբ։ Որտեղ որ պետության կողմից աջակցություն ապրի, միանշանակ մենք պատրաստ ենք։ Ի տարբերություն իշխանությանը, ընդդիմադիր Հայազգային կոնգրեսը Կարեն Կարապետյանի 100 օրը ձախողման շրջան է համարում։ Անկման, արագ անկման, ռեյտինգի արագ անկման փուլ էր, այսինքն հույսերի ձախողման, հույսերի մարման 100 օր էր այս ամենը։ Եվ այդ ամենը կրկնում եմ, շատ ավելի արագ տևեց, քան դա Հովիկ Աբրամյանի կամ Տիգրան Սարգսյանի ժամանակ էր, որովհետև եթե նրանք մի քիչ սուսիկ-փուսիկ հանգիստ մտան, Կարեն Կարապետյանը մտավ շատ աղմկոտ և շատ արագ էլ սպառվեց, այդպես մի հատ բոց էր, լուցկու կրակ վառվեց ու մարվեց, այս էր։ Եվ ամբողջ հասարակությունը այսօր այլևս ոչ մի հույս չի կապում, և դրան նպաստեցին ռեալ քայլեր։ Մեկ, որ բյուջե բերվեց պարլամենտ, որ ոչ մի աճ չկար, աշխատավարձեր, նպաստներ, թոշակներ, այս ամենը մնաց նույն մակարդակին, առաջին տարին է ընդվորում, երբեք չի եղել, որ գոնե թղթի վրա աշխատավարձ կամ թոշակ չավելանար։ Այս տարին, առաջին տարին է, որ մեր բյուջեն 0 աճի արձանագրում, և մյուս խայտառակությունը, ես ամենևին այս բառը չափազանցացված չեմ ասում, կառավարությունը մեզ ասեց, որ ընդհանրապես հարկային եկամուտները ավելանալու է 0.3%-ով, սա ծաղր է։ Մյուսը, որ այդ 100 օրվա ամենամուկ, ամենամութ, ամենատահաճ կետներ, որ իրանք բիրիկով մտան հանրապետական կուսակցություն։ Ժառանգություն կուսակցության փոխնախագահ Արմեն Մարտիրոսյանն ասում է, նոր վարչապետի ոչ հաջողության, ոչ ձախողման մասին չի կարելի խոսել, քանի որ տեղի ունեցողն ավելի շուտ նախընտրական քարոզարշավ է հիշեցնում։ Նախընտրական շոուի շրջան, ոչ ավելին, հումորային ձևով եթե ասեմ, բանանի գինը ինչպես մեր խանութում եղել է նույնը, նույնը մնացել է, որևէ տարբերություն չկա։ Քանի դեռ կառավարման համակարգը չի փոխվել, նրա առանձին վերցրած ինչ-որ բաղադրիչ չի կարող արմատական փոփոխություն իրականացնել։ Կարող է ստատուս քվոն պահել, ինչ-որ ձևով սկողել, բայց խոշոր հաշվով արմատական բարեփոխում հնարավոր չէ, որ տեղի ունենա։ Իսկ ինչ վերաբերում է նրան, որ գազի գինը իբրև թե նվազեց, հիմա էլեկտրաէներգիայի գինը փորձում 1 դրամով թե ինչքան նվազեցնել, կամ բենզինի գին եւ այլ, դրանք ընդամենը նախընտրական զեղչեր են, ոչ ավելի, որովհետեւ միևնույն է, էլի իրենց գնից շատ թանկ են մեր վրա վաճառում, ուստի եւ դրանք ընդամենը նախընտրական զեղչեր են։ Ստեղծել առավելագույն բարենպաստ պայմաններ օրինապահ տնտեսարող սուբյեկտների գործունեության համար։ Բարգավաճ Հայաստան խմբակցությունից Լովա Խաչատրյանը նշեց, գնահատականների համար վաղ է, դեռ միայն խոսքեր են լսել։ Կլինեն գործեր, նոր գնահատեմ, առայժմ գործեր չեմ տեսնում։
Չեն եկել 6 ամիս աշխատելու։